Հավատքի բանկի գրքույկը Չարլզ Սպերջեն, օր հունիսի 24։ Եվ Ամասյան ասեց Աստծո մարդին. բայց այն 100 տաղանդը ինչպես անեմ, որ տվել եմ Իսրայելի գունդերին, եւ Աստծո մարդն ասեց. Տերը կարող է քեզ նրանից ավելի տալ։ Երկրորդ Մնացորդաց 25-րդ գլուխ 9-րդ խոսք։ Եթե սխալ եք թույլ տվել, կրեք դրա հետևանքները, բայց երբեք մի գործեք Տիրոջ կամքին հակառակ։ Տերը կարող է ձեզ տալ շատ ավելին, քան այն, ինչ հավանաբար կկորցնեք, իսկ եթե չտա, միթե կսկսեք Աստծո հետ սակարկել ու առևտուր անել։ Հուդայի թագավորը կռվող բանակ էր վարձել կռապաշտ Իսրայելից, եւ նրան հրամայվեց տուն ուղարկել այդ զինվորներին, որովհետև Տերը նրանց հետ չէր։ Նա պատրաստ էր արձակել այդ զորքը, սակայն ցավում էր, որ 100 տաղանդ արծաթը զուր էր վճարել։ Միթե ամոթ չէ դա։ Եթե Տերը պատրաստ էր հաղթանակ պարգևել առանց այդ վարձկանների, ապա նրանց աշխատավարձը վճարելն ու նրանցից ազատվելը անկասկած շահավետ գործարք էր։ Թանկագին բարեկամ, պատրաստ եղիր կորուստներ կրել հանուն խղճի, հանուն խաղաղության եւ հանուն Քրիստոսի։ Վստահ եղիր, որ Տիրոջ համար կրած կորուստները իրականում կորուստներ չեն։ Նույնիսկ այս կյանքում դրանք բազմապատիկ հատուցվում են եւ երբեմն Տերն այնպես է անում, որ որևէ կորուստ ընդհանրապես չլինի։ Ինչ վերաբերում է մեր հավիտենական կյանքին, ապա այնինչ կորցնում ենք հանուն Տեր Հիսուսի, ներդրվում է երկնքում։ Մի տրտնջացեք կամ հուսահատվեք թվացյալ անհաջողությունների պատճառով, այլ լսեք այս մեղմ շշուկը. Տերը կարող է քեզ նրանից ավելի տալ։